Ին այսօր մեզ կենտրոնում տեղի կունենա քննարկում, ինչ տնտեսական առաջարկներով են մասնակցում քաղաքական ուժերը ընտրություններին թեմայով։ Բավականին բուռն քննարկումների է այս թեման արժանացել տարբեր քաղաքական ուժերի կողմից իրենց տնտեսական առաջարկությունները կամ պլատֆորմները ներկայացնելուց հետո։ Մենք կփորձենք այդ ամենին մեկ ժամ, մի քիչ ավել, մի քիչ պակաս այդ ընթացքում անդրադառնալ և խոսել այդ խնդիրների մասին։ Մեր բանախոսներն են Վիլեն Խաչատրյան, Հայկան վերածնունդ կուսակցություն, տնտեսագետ, Վարդան Բուսանջյան, Ծառուկյան Դաշինք, տնտեսագետ, Գևոր Գորգիսյան, Ելք Դաշինք, Անդրանիկ Գրիգորյան, Օսկանյան, Ռաֆի Օհանյան Դաշինք, Նարեկ Այվազյան, Ազատ Դեմոկրատներ կուսակցություն, Սուրեն Պարսյան, Հայ Հեղափոխական Դաշնակցություն կուսակցություն։ Շնորհակալ եմ ձեզ մեր հավերը ընդունելու և ներկա գտնվելու համար մեր քննարկմանը։ Պարոն Գրիգորյան, այսպես այս կողմից ձեզանից սկսենք, հա, ինչպես և նշել էի, յուրաքանչյուրը սկզբի համար ունեք ուրեմն 2-3 րոպե ընդհանուր ուղղակի ներկայացնելու ձեր կուսակցության կամ դաշինքի տնտեսական այսպես պլատֆորմի փիլիսոփայությունը, այնուհետև արդեն կասնենք կոնկրետ հարցերի։ Խնդրեմ, ինչ այսպես առաջարկներով է մասնակցում ձեր դաշինքը ուրեմն ընտրություններին կոնկրետ հակիրճ կետերով։ Խնդրեմ։ Շնորհակալություն արշալույս, տնտեսությունը տնտեսությամբ, քաղաքականությունը քաղաքականությամբ, բայց կուզեի այստեղ սեղանին հավաքված տղամարդկանց անունից շնորհավորել բոլոր կանանց և աղջիկներին մարտյան գեղեցիկ տոների կապակցությամբ, հմայքն ու ժպիտը անպակաս լինի թե աշխատանքում, թե ընտանիքում։ Անդրադառնալով Օհանյան, Ռաֆի, Օսկանյան քաղաքական բլոկի տնտեսական թիրախներին, ուզում եմ ասել, որ մեր տնտեսական քաղաքականության հիմքում գոյություն ունեն 4 թիրախային խմբեր։ Դա 4 թիրախային խումբ, դա մայրական կապիտալի վերականգնումն է, երկրի ազգային անվտանգության խնդիրների լուծումն է, փոքր և մանր միջին բիզնեսն է, և այս բոլորի մասին առանձին-առանձին դրույթներով ներկայացվածը։ Նախատեսվում է մայրական կապիտալի վերականգնման համար բարձրացնել առաջին, երկրորդ, երրորդ և ավելի երեխաններին տրվող նպաստները, որով հետև այսօր մեր երկիրը կանգնած է լուրջ դեմոգրաֆիկ խնդիրների առջև, և այդ խնդիրների լուծման համար որոշակի պետական տնտեսական աջակցություն է անհրաժեշտ։ Երկրորդը ազգային անվտանգություն, ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ մենք այսօր ապրում ենք այսպես լարված տարածաշրջանում, 4 հարևաններից առնվազն 2-ի հետ ունենք խնդիրներ չլուծված, վրացական ուղությունն էլ այսպես միջանցիկ վիճակում է գտնվում, և այս պարագայում երկրի անվտանգության խնդիրը առաջնային է մեզ համար։ Նախատեսվում է պայմանագրային զինծառայողների աշխատավարձի շեշտակի բարձրացում, սպանների և ենթասպանների աշխատավարձի բարձրացում։ Ըստ մեր տնտեսական հաշվարկների, այս ամենը պետական բյուջեի վրա կարող է նստել շուրջ 60 միլիարդ դրամ, որը կարծում եմ խնդրի լրջությունից ելնելով կարող է պետությունը թույլ տալ այս խնդիրները լուծելու համար։ Ներողություն, միայն բանակի մասով 60 միլիարդ դրամ, թե մայրական կապիտալի հետ մեկտեղ։ Միայն բանակի մասով։ Եղա, շնորհակալ։ Եվ երրորդ թիրախային խումբը, դա փոքր և մանր բիզնեսն է, այսօր ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ մեծ խանութների ցանցը կամ մեծ կապիտալով ձեռնարկությունները գրեթե սննկացման եզրին են կանգնեցրել փոքր կապիտալին, և այստեղ կարելի է հարկային արտոնությունների կամ հարկային արձակուրդի միջոցով թույլ տալ տնտեսությանը շնչել։ Օրինակ, մեր ծրագրային կետերից մեկն է, որ մեծ սուպերմարկետները ժամը 21-ից հետո չաշխատեն, թույլ տալով փոքրերին որոշակիորեն մեծացնել իրենց եկամուտները։ Կան էլի տնտեսական որոշակի դրույթներ, որոնց մասին կփորձեմ հարց պատասխանի միջոցով ուղղակի ընկերներիս ժամանակը չխլելու։ Շնորհակալ եմ, պարոն Ոստանջյան, քանի որ Ծառուկյան Դաշինքի տնտեսական 15 առաջարկների կամ քայլերի մասին այսպես շատ է խոսվել, ընթացքում քննարկվել, իհարկե կարող եք ներկայացնել, բայց կարծում եմ բոլորը քաջատեյակ են։ Հարցս հետևյալն է, քննադատությունների մեջ հնչում էր հետևյալ
կարծիքը, միտքը, որ այն անիրատեսական է, այն իմաստով, որ ինչպես եք ուրեմն գազի սակագները իջացնելու Գազպրոմը առանց այն էլ հայտարարում է, որ մենք աշխատում ենք վնասներով, ինչպես եք ուրեմն եւ այս ամբողջ քայլերի ուրեմն քայլերը պետական բյուջեի վրա կամ պետական բյուջեից, եթե իրականացվեն, կտանեն միլիարդավոր դրամներ, ինչպես այդ ամենը կարողանալու իրականացնել, նախ այս քննադատությունների մասով եւ ռեալիզացիայի իրականացման, ինչպիսի դուք տեսլական եք տեսնում այդ 15 քայլեր իրացնելու հետ։ Մարշալ Սարգսյանը, ես հետեւյալ ասեմ, այդ քննադատությունները ես չիմացա ընդհանրապես քո կողմից, թե ընդհանրապես որևէ մեկը ասում է, դուք էլ հաշվարկներ կային, հաշվարկներ կային, ուրեմն այդ հաշվարկներ կատարողները պարզապես սարսափելի հեռու են իրականությունից եւ կյանքի հետ ոչ մի առնչություն չունեն։ Հիմա ես ձեզ ասեմ հետևյալը, բոլոր պարագաներն հասկանալի է, իհարկե ես հասկանում եմ, որ մեր իրականությանը կամ ընդհանրապես վերությանը բացարձակապես սազական չի, երբ որ ուզում ես դու բարձրանաս, ուրիշին սկսում ես փնովել, անիրատեսական, ուրեմն Ծառայության դաշինքի կտրվածքով, տեսեք թիրախները որոնք են, չասենք 15 կետերը դրանք ածանցալներ են, չափազանց ու սարսափելի կարևոր մեր իրականության համար։ Բոլոր պարագաներն ցածր, ուրեմն կենսաթոշակներ, ցածր աշխատավարձ, ուրեմն փոքր եւ միջին բիզնեսի ընդհանրապես պարալիզացված, կատված սահար վիճակ եւ այլն, ասենք, այդ տեսախցիկներ, ուրեմն եւ այլը, որոնք ըստ էության, ուրեմն կոչված են մի բանի համար, հասարակությանը, ուրեմն տոտալ ճակատային բռնաբարելու համար, ու հիմա ասում ենք անիրատեսական, ի՞նչն է անիրատեսական։ Ուրեմն Ծառայության դաշինքը, ուրեմն իր հիմնական թիրախը հետևյալն է, ուրեմն պետական կառավարման համակարգի արդյունավետությունը բարձրացնել։ Մենք միջև այս ընտրությունները ընդհանրապես խոսում էինք, ասեք, համակարգային փոփոխությունների մասին, հիմա դա թողել ենք մի կողմ, խոսում ենք անիրատեսականության մասին, անիրատեսականությունը պատկերացրեք ինչն է, դա էդ է, որ ասում ենք թող ուրեմն երկրի քաղաքացին ապրի, եւ դրա համար ռեզերվներ կա, դրա համար ամեն ինչ կա, միայն սվերային տնտեսությունը, փոքր ինչ կրճատելու պարագայում, ուրեմն Ծառայության դաշինքի 15 կետերը, ուրեմն շռնդալից ու հասարակ ձևով կկատարվի, ինչի մասն է խոսքը, մասնավորապես ու հատկապես դուք հիշում եք, որ վերահսկիչ պալատի, ասեք, զեկուցինա, ուրեմն հաշվետվության ժամանակ շեշտադրվեց իմպերատիվ ձևով, որ ուրեմն պետական բյուջեի 70%-ը ռիսկային է, իհարկե այդպես ազգային ժողովում չասես, որ դա գողացվում է, հասկանում եք, ասեց ռիսկային է, ուրեմն արեք այդ ռիսկային չանենք, տեսնենք ռեզերվներ ունենք, տեսնենք իրատեսական է, թե ոչ իրատեսական։ Հիմա անցնեմ արդեն ավելի դետալացված, տեսեք մեր հարկաբյուջետային քաղաքականությունը, մեր դրամավարկային քաղաքականությունը, որոնք հիմնական պետական կարևորագույն քաղաքականություններ են, ուրեմն տնտեսական մրցակցությունը, ազատ մրցակցության խնդիրը, ինչպես նաև պարտքային ինստիտուտի կառավարումը, այս բոլոր հարցերը Ծառայության դաշինքում դրված են ամբողջ համալիր ձևով, իսկ ինչ վերաբերում է այն 15 կետին, մենք էլ կարայինք ուրեմն 50 կետ, 30 կետ, քան այդ կետ ուզում եք, բայց հիմնականում եթե այդտեղ դուք ուշադրություն եք դարձում, մտահոգ ու ասենք թե այդ հարցերին այդպես կարևորելով կտեսնեք, որ ոչ մի խնդիր, գրված է խնդիր, որոնք նշանակում է 21-րդ դարի քաղաքացու ընդհանրապես երկրի առաջնահերթ լուսման ենթակա։ Շնորհակալ եմ ներկայացնելու համար, արդեն երևի հարցեր կլինեն կամ կոնկրետ կանդրադառնանք։ Պարոն Խաչատրյան, խնդրեմ հայկական վերածնունդ կուսակցության տնտեսական բլոկի ուրեմն փիլիսոփայությունը եւ հարցերով արդեն մանրամասն խնդրեմ։ Շնորհակալություն։ Տեսեք, հետեւյալ գաղափարն ասեմ, քանի որ տնտեսական ծրագրերը, Հայաստանը շատ փոքր երկիր է եւ տնտեսական հիմնախնդիրները գրեթե բոլոր կուսակցությունների համար էլ նույնական ուղղվածություն են, այսինքն մենք ինչքան էլ քննարկենք այդ 15 կետ կլինի, պարոն Բոստանջանի ասած, մեր կողմից առաջարկող 30 կետերով կլինի եւ այլն, դրանք հիմնական ճիրախային կետեր են, որոնք գոյություն ունեն Հայաստանի Հանրապետությունում։
Սակայն դրանք ես կբաժանեի երկու մասի. արտաքին հիմնախնդիրներ, տնտեսական առումով, թե մենք ինչպիսին պետք է լինենք մեր արտաքին տնտեսական քաղաքականության մեջ, ինչպիսին պետք է լինի մեր արտաքին տնտեսական քաղաքականության դոկտրինան ընդհանրապես, որոնք կախվածություններից ազատվելուն է ուղված, թե արդյոք մենք շարունակում ենք այնպիսի քաղաքականություն տանել, որ չդիվերսիֆիկացված տնտեսություն ունենալով մենք հայտնում ենք և արտանման շուկաներից, և ներմուծման շուկաներից կախվածության մեջ։ Այսինքն առաջին բլոկը կձևակերպելի այդպես։ Երկրորդը ներքին տնտեսական խնդիրներ, որոնք առնչվում են կրկին դրամավարկային, մաքսային, հարկաբյուջետային, ներդրումային, մարզերի համաչափ զարգացվածության, տարբեր ենթակառուցվածքային ներդրումների հետ կապված և այլն, և երրորդ բլոկը կոնկրետ սոցիալ տնտեսական, որոնք հասարակության առանձին խմբերին են առնչվում։ Օրինակ, նույն ինքը բուն հարկային համակարգի միջոցով առաջարկելով շքեղության և հարստության կոպիտ ասած հարկի բաշխման մեխանիզմը, որը կոչվում է նաև Ռոբին Հուդի մոդել, այդ մոդելով մենք առաջարկում ենք նաև վերաբաշխման առանձին սխեմաներ։ Նույն ինքը բյուջետային համակարգում, որ գոյություն ունի, ենթադրենք մեր բյուջեի մեջ 122 միլիարդ սուբսիդիա են հատկացնում անհասկանալի ծագումով կազմակերպությունների։ Եվ հենց միայն այդ միջոցները, եթե բաշխման սխեման փոխվում է, կարելի է մի շարք սոցիալական խնդիրներ ուղղել ու խնդիրների լուծմանն ուղղել, այնպիսին, ինչպիսին օրինակ կենսաթոշակների և նպաստների ինդեքսավորումն է, որոնք մոտ 400 միլիարդ դրամի կարգի գումարներ են, իսկ դրանց ինդեքսացիան տարեկան կտրվածքով բյուջեի վրա կարող է նստել ընդամենը 8-9 միլիարդ դրամ, բայց թոշակառուն իրեն ամեն տարի աղքատացած չի զգա։ Նվազագույն աշխատավարձերի բարձրացումն է, ամուսնացող զույգերին հատկապես սոցիալական թույլ խավերից միանվագ դրամական օգնության տրամադրում է 500 000-ից 1 միլիոն շրջանակներում եւ այլն։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգսյան, խնդրեմ։ Ողջունում եմ բոլորին։ Ելքդաշինքը, որպես Հայաստանի Հանրապետության զարգացման հիմք, համարում է զարգացած տնտեսությունը։ Մենք գտնում ենք, որ 21-րդ դարում պետությունը չի կարող լիարժեք ինքնիշխան լինել, անկախ լինել, եթե չունի զարգացած տնտեսություն։ Տնտեսության զարգացման ուղին մենք տեսնում ենք գիտությունահենք տնտեսություն ունենալը, որտեղ ամեն ինչ խարսված է բարձր տեխնոլոգիաների և գիտության վրա։ Դրա համար նախ և առաջ պետք է զարգ տալ կրթության մակարդակի բարձրացմանը, պետք է զարգ տալ գիտության պետական աջակցությանը և զարգացմանը, և հետո ապահովել կապը ուսման, գիտության և արտադրական ցիկլերի։ Մենք պլանավորում ենք նաև հանքարդյունաբերության վրա շատ լուրջ շեշտադրում կատարել, բայց վերահսկողության նաև տեսանկյունից, որովհետև դա աբսուրդ է, երբ երկրից հանքանյութ է արտահանվում, պետք է Հայաստանում կազմակերպվի հանքանյութի մշակման գրեթե ամբողջ ցիկլը։ Երկրում պետք է զարգ տրվի ռազմաարդյունաբերությանը, որը կբերի և գիտատեխնիկական և ռազմական առաջընթացի երկրի համար։ Մանր և միջին բիզնեսի զարգացման համար հատուկ հարկաչափեր կսահմանվեն միջին և մանր բիզնեսի համար, օրինակ մինչև 24 մետր տարածքով կրպակների համար կսահմանվի ֆիքսված հարկեր։ Ներմուծման տեսանկյունից մաքսային և ավելացած արժեքի հարկից կազատվեն հոսքագծերը և արտադրական նպատակով օգտագործվող ապրանքների ներմուծումը։ Համաչափ զարգացման համար կգոտիավորվի Հայաստանի Հանրապետությունը և մարզերի համար կսահմանվեն համապատասխան եկամտահարկեր, համապատասխան շաքուրթահարկեր, որպիսի ներդրողին ձեռնտու լինի գնալ և մարզերում կատարել իր գործունեությունը։ Երևի սենց առաջին հայացքից բարձր մակարդակի որպես ներկայացում այսքանը կասեմ, հետագայում հարցերին սիրով կպատասխանեմ ավելի մասին։ Խնդրեմ, պարոն Բարսյան։ Նախ շնորհակալություն հրավերքի համար, ես եմ միանում բոլոր շնորհավորանքներին միամսյակի կապակցությամբ։ Ես կներկայացնեմ Հայ Հեղափոխական Դաշնակցության նախընտրական ծրագիրը, որը ներառում է համահայկական և հայաստանյան կարևոր հարցեր և առաջարկում է իր լուծումները։ Նախորդ բանախոսներին լսելով, հիմոտ մի տրամադրություն ձևավորվեց, որ Հայաստանում ընկերվարական գաղափարախոսությունը իրականում մեծ տարածում ունի և
այդ ընկերոհարական սկզբունքների վրա է հիմնական քարոշությունը իրականացնում, այսինքն մենք փորձում ենք արդարության եւ հավասարության եւ բարոյականության այս սկզբունքների հիման վրա կառուցել մեր նախընտրական ծրագրերը բոլորս։ Իրականում շատ ողջունելի է, ուրախ ենք, որ ընկերվարության գաղափարախոսությունը լայն տարածում ունի Հայաստանի Հանրապետությունը։ Անդրադառնամ մի քանի կետերին հայաղապահական դաշնակցության, որ ծրագիրը ուղղված է ապագային, սակայն հայացքը երիտասարդությանն է, և ողջունելի է, որ այս նախընտրական շրջանում բոլոր քաղաքական ուժերը իրեն շարքերում ներգրավել են երիտասարդությանը և նրանք են կերտում ոչ միայն ապագան, այլ նաև ներկան, որը շատ կարևոր է, և հայաղապահական դաշնակցության քաղաքականությանը ուղղված է լինելու այս ընթացքում նոր դեմքերի երիտասարդությանի հայտ բերելու և նրանց քաղաքականություն, տնտեսություն ներգրավելու։ Նոր սկիզբ արդար Հայաստան գաղափարախոսության ներքո հայաղապահական դաշնակցությունը հավատում և հայտարարում է նոր հաղթանակների, նոր ձեռքբերումների մասին, և բնականաբար այդ նոր հաղթանակները և նոր ձեռքբերումները պետք է արդարացի բաշխեն հասարակության բոլոր անդամների միջև։ Մեզ չի բավարարում տնտեսական աճը կամ արդյունքները, մեզ նաև, մենք հետապնդելու ենք նաև այդ աճի և արդյունքների արդարացի բաշխումը, միայն այդ ձևով է, որ մենք կարող ենք կառուցել արդար հասարակություն, ինչպես նաև ընկերվարական հասարակություն։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Այվազյան։ Ողջունում եմ բոլորին, ես ներկայացնում եմ Ազատ դեմոկրատների կուսակցությունը, և անունից էլ պարզ է, որ մենք ներկայացնում ենք ազատականացման ճանապարհով տնտեսության զարգացումը։ Ունենք ինչ իրավիճակ, ունենք Հայաստանի Հանրապետություն, որը գտնվում է մի տնտեսական համակարգի մեջ, որի ենթահամակարգն է ըստ էության դառնում Հայաստանի Հանրապետությունի տնտեսությամբ, դա կոչվում է ԵԱՏՄ-ը։ ԵԱՏՄ-ը մտնելուց հետո տեսնում ենք, թե ինչ տնտեսական ցուցանիշներ են արձանագրվում ամեն տարի, օրինակ անցյալ տարի հնան 8%-ով նվազում է ստացել, ու այս ամենի պատճառը ենթադրվում է, որ մեր մուտքն է այդ մաքսային համակարգի մեջ, մենք չենք պատկերացնում մեր տնտեսության զարգացումը տվյալ համակարգում, մենք պատկերացնում ենք Հայաստանի Հանրապետությունը Եվրոպական Միության հետ ինտեգրման ճանապարհով զարգացման մեջ։ Մենք տեսնում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ առևտրատնտեսական համաձայնագրի և առևտրատնտեսական շրջանառության խորացման մեջ։ Մենք պատկերացնում ենք, որ պետք է Իրանի հետ ազատ առևտրի համաձայնագիր կնքել և տարանցել գազը Հայաստանով դեպի Եվրոպա, իրանական գազի մասին է խոսքը։ Մեր կառավարության տնտեսական ծրագրի մի քանի բաղադրիչներ կարող եմ նշել։ Մենք պատկերացնում ենք, որ 3 միլիարդ դոլարի ներդրումներ են պետք ճանապարհային շինարարության մեջ, պետական ներդրումներ։ Հարկային բեռի վերաբաշխում է պետք, պետք է նվազեցնել փոքր և միջին բիզնեսի բեռը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում աղբյուրները գիտեք, այդ 3 միլիարդի որտեղից են ավարտել, կետից նշել և վերջապես նշեմ աղբյուրը, հիմնական աղբյուրը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի պետական աջակցություն ենք տեսնում, որը պետք է լինի տարբեր տեսակի արտոնությունների և ներդրումների միջոցով, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետությունում հիմնելու ենք 20-ից ավելի ինովացիոն լաբորատորիաներ, որտեղ հնարավորություն ենք տալու տեղեկատվական տեխնոլոգիաներով զբաղվող կազմակերպություններին ազատորեն իրացնել իրենց մտքերը, իրենց գաղափարները։ Աղբյուրը հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեցող ստվերը, որը գրեթե 1 միլիարդ դոլարի է հասնում։ Եթե մենք պատրաստ ենք և մենք կարող ենք այդ ստվերը բերել հարկային դաշտ, մենք կարող ենք իրացնել այդ ամենը, մեր ուղղակի խոսքեր չեն, այլ մեր պարտավորությունն է դա լինելու, երբ որ ստանանք աջակցություն մեր ընտրողների կողմից այս ընտրություններում։ այդ գումարների ներդրումը մեր տնտեսության մեջ գրեթե կավելացնի միջին ընտանիքի պետական ծախսերը մոտավորապես 1200 դոլարի չափով։
Ինտեգրումը դեպի եվրոպական միություն մեծ հնարավորություն կտա մոտավորապես 32%-ով նվազեցնել ապրանքաշրջանառության գինը, այսինքն ներկրելու դեպքում եվրոպական տնտեսությունից ապրանքները 32%-ի չափով նվազելու է գինը, որը հնարավորություն կտա Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացուն օգտվել բարձրորակ ստանդարտներից, օգտվել բարձրորակ ապրանքներից եւ ծառայություններից։ Շնորհակալություն, պարոն Այվազյան, կետարկետ հետո արդեն առանձին կանդրադառնանք, ներողություն եմ խնդրում, ներողություն։ Հարգելի գործընկերներ, ունեք հարցեր, եթե ունեք կարող եք ուղղել, եթե չէ մենք արդեն կետարկետ անցնենք։ Խնդրեմ, ուրեմն միկրոֆոնը փոխանցեք այստեղ բարձրախոսը։ Ներկայացեք ուղղեք ձեր հարցը։ Որ պետք է կատարվի, հա, տնտեսության ոլորտում իսկապես այն, որ հիմնական բոլորն են, հա, այդ մասին խոսում, բայց իսկապես որպեսզի վերջո փոփոխություններ լինեն եւ հարկային եւ մաքսեն եւ բազմաթիվ խնդիրներ կա, հա, տնտեսական դաշտում պետք է իրականացնել այդ հարցը։ Հարցի հստակությունը մի քիչ էլ էլի, եթե հնարավոր էր հիմնախնդիրներին առնչվող փոփոխությունների որ բլոկներ ցես հետաքրքիր։ Ասեք կոնկրետացնեմ, հա, շատ է խոսվում տնտեսության աճի մասին, որ սպեր կա եւ այլն եւ այլն։ Ըստ ձեզ առաջնային են քայլերը, որ պետք է իրականացվեն, որ միջև այժմ չեն իրականացվել, որպեսզի իսկապես այդ իրավիճակից դուրս գան։ Իդեպ նույն հարցին կարող եք յուրաքանչյուրը տանդրադառնալ, կոնկրետ հստակ էլի 2-3 կետ նշելով, խնդրեմ։ Տեսեք, տնտեսական աճի ապահովման համար Հայաստանի տնտեսությունը ունի լուրջ ռեսուրսներ, բայց այդ ռեսուրսների օգտագործման տեսանկյունից խանգարող հանգամանքները բավականին շատ են։ Դա է բյուջետային անարդյունավետ քաղաքականությունն է, որը ծախսերը, այսպես ասած, կենտրոնացնում է ավելի շուտ իշխանության պահպանությանը, այլ ոչ թե իշխանության կողմից տնտեսական աճ ապահովելուն։ Ինչ վերաբերում է ստվերայնության գործոնին, Հայաստանում ստվերային տնտեսությունը կրճատելը, իհարկե այդ 30-40%-անոց տարբեր հաշվարկներով մինչև 50%-ի հասնող ստվերը առաջին հերթին պետք է կրճատել մաքսային սահմանի վրա։ Հայաստանում ըստ Global Financial Integrity կազմակերպության 1.5 միլիարդ դոլարի տարեկան չմաքսազերծված առանց ինվոյսների ապրանք են մուտք գործում։ Դրա միայն մաքսազերծումը 500 միլիոն դոլար է։ Դե պատկերացրեք, այդ 500 միլիոն դոլարով Հայաստանում ինչքան խնդիրներ կլուծեն։ Այսինքն, եթե որևէ այլ քայլեր չանի իշխանական լծակ ունեցող կուսակցությունը, միայն այդ խնդիրը կարգավորելով եւ ապօրինի ֆինանսական արտահոսքը գումարների Հայաստանից կանխելով, կարող է 1-2 միլիարդի ռեսուրս կուտակել տնտեսական բոլոր հիմնախնդիրները լուծելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նույն հարցին, եթե ունեք պատասխաններ, խնդրեմ։ Պարոն Գորգասյան, հետո դուք։ Ելդաշինքում են գտնում ենք, որ հիմնական խոչընդոտը Հայաստանի Հանրապետության խոչընդոտներից տնտեսության զարգացման համար դրանք մոնոպոլիաներն են եւ կոռուպցիան, որի այդ թվում նաեւ հովանավորչությունը, որոնք չեն թողնում, չեն ստեղծում ազատ մրցակցային պայմաններ երկրում, որոնց շնորհիվ մանր ու միջին բիզնեսը չի կարողանում աճել եւ վերաճել ավելի լուրջ ընկերությունների, եւ հենց այդ հիմնական առատների դեմ մենք մղելու ենք անողոք պայքար, որպեսզի ազատենք դաշտը այդ թերություններից եւ թողնենք տնտեսությունը զարգանա մեր արդեն իսկ նշած ուղիներով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Ես ուզում եմ անդրադառնեմ Հայաստանի ձեռնարկությունների համար հնարավոր շուկաների մասին։ Մենք ունենք Եվրոմիության հետ GSP Plus համաձայնագիր, որը հնարավորություն է տալիս ազատ ռեժիմով մեծ թվով ապրանքներ արտանել Եվրոպա։ Եվ մենք հանդիսանում ենք նաև Եվրասիական տնտեսական միության անդամ։ 2016 թվականի ընթացքում մենք ունեցել ենք մոտ 20% արտահաման աճ, որի առյուծի բաժին ենք ել Եվրասիական տնտեսական միությանը, եւ այդ անդամ երկրների մասով մոտ 65% մենք արտահանման աճ ենք ունեցել։ Մենք ունենք լավ հնարավորություններ շուկաների մասով Եվրոմիություն եւ Եվրասիական տնտեսական միությունը արտահանելու համար։
Հիմա խնդիրը գրում եմ մեր բիզնեսին ստեղծել, բիզնեսի համար ստեղծել այդ ենթակառուցվածքները, դա առաջին հերթին տրանսպորտային ենթակառուցվածքների մասին, երկրորդը մարքեթինգային կապերի մասին եւ երրորդը ֆինանսավորման, որը շատ կարեւոր է արտահանման դեպքում։ Այս երեք ենթակառուցվածքները մենք ստեղծելու դեպքում մենք հնարավորություն կունենանք արտահանման ուղղված տնտեսություն ունենալ։ Ներքին շուկա բավարարելով մենք չենք կարող ստեղծել մեծ հավելյալ արդյունք եւ արտադրողականության տեմպերով մենք չենք կարող նաեւ ունենալ արտահանման միտված արտադրանք։ Մեր պետք է, ինչպես նախորդ բանախոսը ասաց, մենք պետք է ունենանք գիտելիքա հենք տնտեսություն եւ արտադրողականության աճ, կտրուկ աճ, նոր տեխնոլոգիաներ, նոր ներդրումների հա։ Ներկայումս կան ծրագրեր արդեն կառավարության կողմից հաստատված, որ նախատեսվում են այդպիսի ներդրումների ներգրավումը։ Մենք նաև ներկայումս բանակցություններ ենք վարում Իրանի Իսլամական Հանրապետության հետ, ԵԱՏՄ Իրան շրջանակներում ազատ առևտրի համաձայնագիր կնքելու համար, որը բնականաբար ավելի մեծ հնարավորություն է կտա Հայաստանին, քան եթե Հայաստան-Իրան լիներ այս բանակցությունները։ Բնականաբար ԵԱՏՄ շրջանում մենք կարող ենք ավելի մեծ ապրանքախմբի մասին խոսել եւ ավելի մեծ արտոնությունների հնարավորություններ ունենալ։ Շնորհակալ եմ, պարոն Պարսյան, խնդրեմ, պարոն Այվազյան, դուք ցանկանում եք։ Մեկ բանին կարա դառնամ ընդհանրը, որ մենք քանզի ինտեգրվել ենք Եվրասիական տնտեսական միությանը, մենք ինտեգրվել ենք աշխարհի կոռուպցիոն կենտրոններից մեկին։ Այդ կենտրոնից պետք է մեր անդամակցությունը դադարեցվի։ Դա օրհասական խնդիր է Հայաստանի Հանրապետության զարգացման համար։ Մեկ հարց ուղեմ սրա հետ կապված, շատ է խոսում, քանի որ դրա մասին։ Դադարեցնել հետևանքներին պատրաստ ենք։ Այո, հետևանքները եվրոպական միության ինտեգրումն է լինելու։ Եվրոպական միության ինտեգրումը միանգամից չի լինում։ Եվրոպական միության ինտեգրումը նշանակում է երկար գործընթաց, որը որ այդ ընթացքում պետք է պետությունը դիմանա, այդ ընթացքում պետք է ապրանքները արտահանվեն եւ այլ եւ այլը։ Տեսեք, անցած տարի, այո, Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես եթե թույլ կտաք, էլի։ Պարոն Բուստանյան, դրանք անդրադառնալ խնդրեմ, դուք ավարտեք ու պարոն Պարսյան, պարոն Այվազյանին թույլ տանք ավարտել։ Անցած տարի Հայաստանի Հանրապետությունում ընդամենը 200 միլիոնի ներդրում է տեղ ունեցել։ Դա մի ցավալի փաստ է։ Եթե համեմատենք մեր հարևան Վրաստանի հետ, այնտեղ 4 միլիարդ դոլարի ներդրում է տեղ ունեցել։ Պատկերացնու եք ինչ ռեզոնանս է, ինչ բալանսի խախտում է մեր համար։ Հայաստանը չեն դիտարկում որպես պարտնյոր երկիր։ Ինչի պատճառը, որովհետև գնացել ենք, կրկնում եմ, ինտեգրվել ենք կոռուպցիոն կենտրոնին, աշխարհի կոռուպցիոն կենտրոններից մեկին։ Չի կարա եվրոպացի ներդրողը վստահ լինի, որ այստեղ ներդրում անելու դեպքում կամ այլ քաղաքակիր, չգիտեմ, աշխարհի ներդրողը վստահ լինի, որ իր ներդրումը տեղ է հասնել, ինքը եկամուտ է ստանալու իր կատարած ներդրումից։ Շնորհակալություն, պարզեն, խնդրեմ, պարոն Ոստան ջան։ Զուտ հարցս հետևյալն է, ընդհանրապես այսպես դուրս գալ կամ այդ գաղափարը, հա, Եվրասիական տնտեսական միությունից եւ ինտեգրվել Եվրոպական միություն։ Այսինքն նույն մենք Վրաստանի օրինակն ենք տեսնում, որ իհարկե ինտեգրվում է Եվրոպական ընտանիքին, բայց անդամակցությունը, այսինքն երկար դա գործընթաց է եւ դրան կհասնեն թե չէ, դեռ պարզ չի։ Սրա հետևանքները ինչպիսին են մոտավորապես լինել տնտեսության համար։ Հարցը, գիտեք, ես օրինակը մեր կարաճարկի, որ մենք պատրանքային վերլուծությունների դաշտ չընկնեինք, ներս ապակողն որոշվեինք, ու այդպես հասկանում եք, ոչինչ ըստ էության, ոչինչ չասելով մեր երկրի զարգացման մասին։ Հիմա տեսեք մեր ամբողջ քննարկումը կամ զրույցը գնում է այն շուրջը, որ պատկերացնում եք, մենք Եվրասիական տնտեսական միությանն ենք հարել, ահա որ այ դրանից է պայմանով, դրանով է պայմանորված մեր վատ վիճակը։ Իսկ Եվրոպան էլ, Ամերիկայի կամ արևմուտքը այդպես շնչահեղ սպասում է մեր հետ համագործակցելու։ Մենք էլեմենտար բաներ չենք ուզում հասկանալ, որ ասենք թե աշխարհում կան շուկաներ, այդ շուկաներով այդքան հեշտ չի ներթափանցել, առավել ևս այնտեղ դիրքեր ունենալ։ Ուրեմն կարելի է այս բոլոր ինտեգրման խնդիրները պակաշտո թողել առայժմ մի կողմի վրա, մտածել քո երկրի կանոնակարգվածության մասին, քո երկրի մասին մտածի։ Այդ պատրանքային ինստիտուտներ, ասենք թե ինչ որ մի օր, ասենք թե ինչ որ մեկը հարմարա գտել Եվրոմիության, Եվրասիական միության
ցանիդ միանալու, տո միացել են, չեն միացել, հասկանալի է, որ մենք ոչ մի առաջընթաց չունենք այդ առումով։ Ու դա չի էլ նշանակում, որ եվրոպացին կամ արևմուտքը խոշորապես կգար մեր մոտ մեծ ներդրումներ կատարելով, ներդրումները կապված չի, ում հետ են կապված, այդ քո երկրում ինչպիսի իրավիճակ է, ասենք մրցակցություն գոյություն չունի, կոռուպցիոն ռիսկերը խեղտում են, աղքատության մակարդակը, ընդհանրապես սուբյեկտները տնտեսավարող չեն կարողանում աշխատել և այլը, և այլը։ Ես դրա համար ասում եմ, որ ցանկացած քննարկում ըստ էության, ես ծանոթ եմ բոլորի ծրագրերին և հասկանում եմ, որ իհարկե ընդեղ արտացոլված են ծրագրերը մեր երկրի համար խիստ առաջնահերթ ու կարևոր խնդիրներ, բոլորի մոտ է ծրագրերը այդ առումով շատ լավ են։ Եվ այստեղ, որ ընկերավարության մասին խոսեց մեր ընկերը, գիտեք, դա լավ ինստիտուտ է, որը բերում է քաղաքացիական հասարակության ձևավորման, այդ պետք է անենք։ Իսկ հետո ոնց որ ասում են ձյալը տեխնիկ է, կտեսնենք ընդեղ ումը միանանք, ումը չմիանանք, հիմա պատկերացրեք էլի, ենթադրենք այս Եվրասիական տնտեսական միությունը, դա լավն է, վատն է, հասկանալի է, որ դա կոռուպցիոն մի տեղամաս է, բայց բոլոր դեպքերում առաջի պահի փուլի համար Հայաստանի Հանրապետության համար մի հատ անհատակ շուկա է, կարանք մենք միջև անգամ մեր այսօրվա ոչ արտակարգ, այնպես բարձր մակարդակի ապրանքները այդտեղ իրացնենք, միջև կհասնենք, քաղաքակրթվենք, միջև կհասնենք, կհասնենք, ասենք, թե գիտելիքայինք, ոնց որ մեր ընկերը ասեց, ասենք, մենք կարողանանք մեր պոտենցիալը, այն ներուժը ներդնենք, որպեսզի, բայց բոլոր դեպքերում առաջի պահի համար մենք պետք է աշխատենք, մենք չենք կարող պատրանքների մեջ հայտնվել, ասենք, թե գիտեք, մի շարք տարիներ հետո մենք արդեն գիտելիքայինք ռեժիմով ինովացիոն քաղաքականությամբ կունենանք մեծ իմպերատիվներ ամբողջ աշխարհում։ Ես չեմ կասկածում, որ կունենանք, բայց գոնե այսօր պետք է մենք կանոնակարգվենք, և այդ կանոնակարգվածությունից է գալիս մեր հաջողությունը։ Այդ Սարուկյան դաշինքը, ըստ էության, կներեք ես վերջացնում եմ, Սարուկյան դաշինքը այդպես հայտնագործությունների դաշ չի մտել, որ փրկի երկիրը, այլ ուրեմն առաջի հերթին պետք է կանոնակարգվի մեր բոլոր հարաբերությունը։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Պարոն Փոստանջանը ճիշտ նշեց, որ տնտեսական ոլորտում հեծանիվ հայտնագործելու կարիք կարծես թե չկա։ Բոլորս էլ գիտենք, որ ցանկացած քաղաքականություն, տնտեսական քաղաքականությունն էլ թեև ծրագրերից է բաղկացած, բայց դրա կատարողները մարդիկ են, պատասխանատուն իշխանությունն է։ Ինչ ենք տեսնում, ներկայիս իշխանությունը իր տնտեսական ծրագիրը չի կարողանում իրագործել, եւ մեր խնդիրն է, ցույց տալ մեր ծրագիրը եւ հաստատել, որ մենք կարող ենք մեր ծրագիրը իրագործել, թե Ծառուկյան դաշինքի, թե ելքի, թե ազատ դեմոկրատների տնտեսական ծրագրերի հիմքում ընկած է Հայաստանի փրկության, տնտեսության շնչառության վերականգնման խնդիրը։ Ազատ դեմոկրատները այդ ամենը պատկերացնում են ազատական տնտեսության շրջանակում, գործընկերներիցս շատերը մի փոքր այլ ուղղվածություն ունեն, իրանք հաշվի են նստում արկա գործող իմպերատիվների հետ, արտաքին քաղաքական իմպերատիվների հետ։ Ստեղ կարծես թե բոլորիս մոտ էլ ընդհանրությունը կա, որ ցանկացած ծրագիր, լինի դա համայնավարական, ազատ տնտեսական, չգիտեմ, ծայրահեղ ազատական, ստեղ իրագործողի խնդիրն է, մեր խնդիրը գործող իրագործողների հետ է, իրագործողների հետ է մեր խնդիրը։ Եղավ, շնորհակալ եմ շատ, մենք հարց ունենք, այստեղ է բարձրախոսը, պարոն Բոստանջան, 10 րոպեից մենք ավարտում ենք։ Իզաբելա Հովանեսյան, Երևան Թդեյ։ Բազմաթիվ ընտրողներ ապրիլի 2-ին իրենց ձայնը տալու են այն քաղաքական ուժին, որի ծրագիրը ավելի նախընտրելի է։ Հիմա լսելով ձեր նախընտրական ծրագրերը, կարելի է իմանալ, թե որքան ժամանակում այդ ծրագիրը կիրագործվի, այսինքն նպաստների բարձրացում և բազմաթիվ կետեր, որ կարող է ականջահաճո են շատերի համար, սակայն մեր կառավարությունը հիմա հայտարարում է, որ իրենք ֆինանս չունեն, նախընտրական շրջանում այսպես ասած չեն կարողանում գոնե թոշակների հարցը լուծել և աշխատավարձերի։ Ձեր քաղաքական, ձեր ուժերին ընտրելու դեպքում այդ փոփոխությունը քաղաքացին երբ իր մաշկի վրա կկարողանա զգալ։ Հարցը ժամանակային չափելությանն էր ավելի շատ այսպես վերաբերում, ինչ ժամանակահատվածին
համար է ձեր ծրագրերը, ունեք հստակ պատասխաններ քաղաքացիների, մինչև հարցին պատասխանել ուղղակի տեղեկատվության կարգով։ Ասեմ, որ մենք յուրաքանչյուր նման քննարկման ժամանակ դիմում ենք նաև իշխող կուսակցությանը, որպեսզի նրանք մասնակցեն նման քննարկումներին, և պաշտոնապես պատասխան ենք ստանում, որ մենք նման քննարկումների չենք մասնակցում գոնե այս պահին։ Ամեն դեպքում մենք փորձել ենք իրենց ևս ներգրավել։ Խնդրեմ, շատ կարճ ժամանակային այսպես բանի վերաբերյալ, հա, չափելիության վերաբերյալ, ձեզանից սկսենք։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ քաղաքական իշխանությունը ստանձնելու հաջորդ օրը քաղաքական պատասխանատվություն ենք ստանձնելու մեր ծրագրերը իրագործելու համար, որպես ժամանակային չափորոշիչ Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքում ընդգրկված է 2 տարին ամբողջական տեսանելի պատկերը տեսնելու համար։ Շնորհակալ եմ, խնդրեմ պարոն Բոստանյան։ Ես միանգամից ասեմ ձեզ, չափելիության ժամանակային առումով իմացեք, որևէ մի քաղաքական ուժ, որևէ մի կողմից, եթե ուրեմն ժամանակաշրջանը անվրա գրվեց, ուրեմն իմացեք, որ դա տեղի չի ունենալու։ Ուրեմն պատկերացրեք ծրագիրը, էներգոտնտեսության զարգացման ծրագիրը, ոչ այլ ինչ է, կամ մի բարդ համալիր խնդիր, այդ խնդիրը լուծելը ժամանակի ընթացքում, այսինքն դու պետք է ճիշտ վեկտորով մտնես ամբողջ հարաբերությունների կարգավորման դաշտ, որի պարագայում արդեն առանձին-առանձին խնդիրներ, մասնավորապես ասեք կենսաթոշակ կլինի, նվազագույն աշխատավարձ, թող լինի 2 տարի, թող լինի 3 տարի, ամենակարևորը այստեղ միտումն է, այսինքն դուք ինչ միտումով և ճիշտ եք գնում այդ ուղությամբ, իսկ բոլոր դեպքերում չէ կանոնակարգված հարաբերություններով երկրի համար ժամանակ ասելա անշնորհակալ գործ կրնի, ոչ թե դա խուսափել է ժամանակից ասենք դուրս գալա, պարզապես ես ասում եմ ձեզ, քանի որ այս բարդ խնդիրները իրենք ինկուբացիա ունեն, իրենց ինկուբացիան ճիշտ մոտեցման պարագայում կարող է ուրեմն ժամանակները ամենատարբերն լինի, և այստեղ կարևորը պետք է կարևորել միտումը։ Պարոն Բոստանյան, ներողություն եմ խնդրում, շատ կարճ հարց է ժամանակի հետ կապված։ Ձեր ծրագրում է 15 կետեր, որ դու ասեցիք, ացանցյալ է 18 թվականին հունվար 1-ի, հունվարի 1-ից նվազագույն աշխատավարձը սահմանել 80,000 դրամ։ Կկարողանա՞ք։ Իհարկե դժվար է ասել, որ հենց հատկապես այդ ժամանակ մենք կանենք այդ բանը, որտեվ դա բազմաթիվ գործոններից է կախված, և այդ գործոնները պետք է բավարարեն առնվազն, որ դու կարողանաս անել, բայց օրինակի համար արշալուս ես ասեմ, ես ուզում էի ասել, ոչ թե ժամանակն եմ խլում ձեզանից, մասնավորապես տեսեք այդ կենսաթոշակային կուտակայինը, որը պարտադիրն էլ հետն է, նման ինստիտուտ գոյություն չի կարող ունենալ, որտեվ պարտադիրը և կամավորը իրար հետ կարճ միացում է տալիս և պայթուն է առաջանում։ Հիմա տեսեք, ըստ այդ օրենքի պետք է մեր կառավարությունը բյուջեից ամեն տարի 5% չափով գումար հանի տա ինչ-որ մի օտար դրսում գտվող կառավարիչին, որին մենք չենք ճանաչում, իսկ իմ հաշվարկներով դա կազմեմ 80-ից 100 միլիոն նվաստ, ուրեմն ամենացածր հաշված դոլար, փող միլիոն դոլար, արեք այդ փողը հանենք, մեր կենսաթոշակները բարձրացնենք, դեռևս հարցական է, բազմաթիվ տարիներ գտնվելով ազգային ժողովում, դպրոցի համար, որը փլվում է դպրոցը, մենք չունենք 3 միլիոն դրամ տանք այդ դպրոցը պահպանելու համար, բայց մենք 100 միլիոն դոլար պետք է հանենք տանք ուրիշին, որ 40 տարի հետո ինչ լինի, ինչ որ մեկը թոշակ ստանա, բարձր թոշակ լինի, 40 տարի հետո ժողովրդական խոսքն է ասում, կամ էշն է սատկում, կամ էշատերը, ուզում եմ ասեմ, հիմա դուք ռեզերվների մասն եք խոսում, ժամանակի մասն եք խոսում, եթե մենք ինքն ունենանք, աղջիկ ջան, այդ հնարավորությունը պատկերացնում եք, հենց 18 թվականի հունվարի 1-ից էլ կանենք, բայց եթե մեզ չտվեցին այդ հնարությունը, ուրեմն մենք 10 տարի հետո էլ չենք կարող։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, գալիս ենք այսպես։ Շնորհակալություն։ Իհարկե այս հարցը ունի 2 տիպի ստանդարտ պատասխան։ Ընթացիկ խնդիրները լուծվում են 1 տարում, այսինքն ծրագրային այն դրույթները, որոնք ընթացիկ են, ունեն 1 տարի ժամանակահատված։ Միջինաժամկետ ծրագրային դրույթներ կան, որոնք ունեն 3-ից 5 տարի ժամանակահատված, իսկ երկարաժամկետ, օրինակ նոր ատոմականի բլոկ, երկաթգիծ և այլն, դրանք 10 և ավելի տարի ժամանակահատված ընդգրկող, այսինքն ծրագրային դրույթներ են։ Եվ երկրորդ բաղադրիչն ավելացնեմ, յուրաքանչյուր կուսակցություն իր ծրագիրը ներկայացնելուց, նաև հայկական վերածնունդը, պետք է հաշվի առներ մեկ գործում, որը մենք այդ հիմքում դրել ենք, ունի բացարձակ իշխանություն, որը հնարավորություն է տալիս իրեն
այդ ծրագրային բոլոր դրույթներն իրականացնել, երկրորդ, արդյոք վերջինս կկազմի կոալիցիայի մաս եւ կունենա համապատասխան իշխանական գոնե մասնակի լծակներ դա իրականացնելու համար, եւ երրորդ, արդյոք գտնվելով ոչ կոալիցիոն դաշտում եւ ունենալով ենթադրենք փոքր մասնաբաժին ազգային ժողովում, ինչպիսի հնարավորություններ կունենա իր ծրագրային դրույթներն իրականացնելու։ Այսինքն ցանկացած կուսակցություն այդ 3 մոդելներից մեկով է իր ծրագրային դրույթները կարողանալու իրականացնել։ Անկախ նրանից, այս պայմանագրությամբ մենք ինչ ֆորմատով ենք դա խոսում, եւ չի բացառվում նաեւ, կարծում եմ, 4-ը, որ կարող է իշխանության լինեն եւ չկարողանան իրականացնել։ Շնորհակալ եմ, խնդրեմ, պարոն Գորգիսյան։ Համաձայնեմ գործընկերոջս հետ, որ կան կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ խնդիրներ, բայց որպես հենց առաջնային խնդիրներ մենք իրականացնելու ենք առաջին հերթին կոռուպցիայի դեմ պայքարը, ինչպես արդեն նշեցի, սփյուռքից ներդրումների ներգրավումը, որի համար մենք ունենք հատուկ մոտեցում, դա խորհրդարանում 2-րդ պալատի ստեղծումն է, որը կազմված կլինի սփյուռքի գաղթօջախներից ընտրված տեխնատուներից եւ որոնք կղեկավարեն եւ կվերահսկեն Հայաստանում սփյուռքից կատարվող բոլոր ներդրումները, դրանով իսկ ավելացնելով ներդրումների չափը եւ վստահությունը եւ հուսալիությունը։ Մնացյալ ամեն ինչ փուլային իրականացվի, բայց այստեղ եւս մեկ բան պետք է նշեմ, կապ չունի մենք քանի տոկոսով կլինենք խորհրդարանում, կկազմենք իշխանություն, թե կլինենք ուղակի 20-30% ներկայացված խորհրդարանում, ամեն դեպքում մեր ամեն մի մանդատը ծառայելու է մեր ծրագրերի իրականացմանը։ Քանի մանդատ ունենք, ունենք այդքան տոկոս իշխանություն, եւ այդքան տոկոս իշխանությամբ մենք մեր բոլոր ծրագրերը, որոնք ուղղված են Հայաստանի զարգացմանը, փորձելու ենք իրականացնել եւ տարբեր նախաձեռնություններով, ծրագրերով միշտ ներկայացնելու ենք, ինչպես մեր падգամավորները արել են այս 5 տարիների ընթացքում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, պարոն Բարսյան։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ անդրադառնալ, որ արդեն իսկ նախատեսված է ծրագրեր 2017 թվականի համար կառավարության կողմից հաստատված մի շարք ներդրումային նախագծեր, որի համաձայն այս 2017 թվականի ընթացքում նախատեսվում է շուրջ 400 միլիոն դոլարի ներդրումներ։ Այդ ներդրումները իրականացվում են պետություն մասնավոր հատված համագործակցության միջոցով, եւ այդ ներդրումները իրականացնելու դեպքում մենք ունենալու ենք լրացուցիչ աշխատատեղեր, լրացուցիչ ֆինանսական հոսքեր եւ այլն։ Հիմա մեր խնդիրը կոնկրետ 2017 թվականի ծրագրերի իրականացումն է։ Եթե կարողանանք մենք այդ ծրագրերը, որոնք արդեն հաստատված է, բիզնես պլանները կա արդեն, եւ այդ ծրագրերը ընդգրկում է ամբողջ Հայաստանը, եւ դա կապովի նաեւ տարածքային համաչափ զարգացում, մենք հաջողենք նաեւ 2017 թվականի ընթացքում։ Մեզ պետք է ներկայումս ժողովրդի վստահությունը քվեն այդ ծրագրերը իրականացնելու համար։ Հայ ղեկավարական դաշնակցության դիրքորոշումը կենսաթոշակների նվազագույն աշխատավարձի եւ այլնի վերաբերյալ քաղաքական տարբեր երևույթներից կամ պրոցեսներից կախված երբեք չի եղել։ Դա արտահայտվել է 2008 թվականին, երբ որ մենք դեմ քվեարկեցինք պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգին, եւ 2010 թվականին ազգային ժողովում, երբ որ դեմ քվեարկեցինք, եւ ներկայումս մենք դեմ ենք պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգին, եւ ներկայումս մենք մշակել ենք արդեն իսկ նոր այլընտրանքային կենսաթոշակային համակարգի սկզբունքները, նոր սկզբունքները, որը հնարավորություն կտա պահպանել սերունդների համերաշխության համակարգը, եւ դրան զուգահեռ նաեւ ունենանք ուտակային համակարգ, որը օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կամավորության հիմքի վրա է դրված, ինչ հնարավորություն կտա բարձր աշխատավարձ ստացողներին ավելի բարձր թոշակներ ստանան։ Շնորհակալ եմ, պարոն Այվազյան, հետո դուք։ Ուղղակի անդրադառնամ բանի սպասվող, ինչի մասին խոսում եք։ Շատ կարճ, խնդրում եմ։ Նաեւ առաջի քայլից որ նախատեսում ենք անել, հենց անդրադառնամ այդ ներդրումներին, արտաքին պարտքի մոնիտորինգ մենք պետք է իրականացնենք նաև, ու հասկանալու համար, թե ներդրված եւ մեր հիմա պարտքը կազմող գումարները ինչի վրա են ծախսվել, արդյոք նպատակային են ծախսվել, եւ ովքեր են պատասխանատու ոչ նպատակային ծախսվելու համար, եւ ոչ նպատակային ծախսած գումարները հետ բերվում բյուջե, եւ համապատասխան մարդիկ պատժվում են։
Սա ներդրումների պետական մասին, պարտքի մասին է խոսում։ Հաղթակին պարտքի մասին, որոնք սովորաբար ներդրումների մասին է խոսում, մասնավոր հատվածի ներդրումներ, նոր աշխատատեղերի տնտեսության զարգացման մասին է խոսում։ Շնորհակալ եմ, խնդրեմ պարոն Այոզյան։ Մի փոքր ակնարկ կցանկանայի անել նախորդ բանախոսների խոսացածի վերաբերյալ։ Ես պատրանք չեմ համարում Բալթյան երկրների Վրաստանի զարգացումը և պատրանք չեմ համարում մինչև 2013 թվականի Հայաստանի Հանրապետության ասոցացման համաձայնագրի, ինչպես նաև խորը և համապարփակ ազատ առևտրի համաձայնագրի նախապատրաստումը և կնքումը, որը տեղի չունեցավ մեկ օրվա ընթացքում, երբ որ մեր իշխանավորները Հայաստանի Հանրապետության կուրսը տեղափոխեցին դեպի Մաքսային միություն։ Դա իմ համար պատրանք չէ ու ցավալի է, որ մեր գործընկեր կազմակերպությունների շատերը օժանդակեցին և կողմ քվեարկեցին այդ ուղղությանը։ Ցանկանամ առադառնամ մեր լրագրողի, հարգելի լրագրողի հարցին։ Շատ ցավալի է, որ ապրիլի 2-ին են նախ իշխանությունները նշանակել ընտրությունները, բայց սա քաղաքականություն է և մենք պարտավոր ենք գործընթացի մաս կազմել։ Կցանկանամ ասել, որ մենք տեսել ենք ավելի կրիմինալիզացված և ավելի կոռումպացված պետություններ, ինչպիսին մեր արևան պետությունն է, որտեղ մեկ տարվա ընթացքում գլխատվեց այդ ամենը, այդ արատները գլխատվեցին, ընդհանրապես վերացվեցին, կարելի ասել, իրենց երկրից։ Հարցեր կան, որոնք կարելի է լուծել շատ արագ։ Ընդամենը ղեկին նստած մարդը պետք է իր գոտին ձգի և թույլ չտա հիմնական խաղացողներին, որպիսի շարունակեն թալանը, շարունակեն բռնաճնշումները և այն արատները, որոնք հետընթացի, հետ են ուղակի առնչություն ունենում, տանում են դեպի հետընթաց հանրապետությունը։ Մեր ծրագրերում նշված է հիմնականում, որ 2017-ից 2021 թվականներին է տեղի ունենալու մեր բոլոր նշված դրույթները տնտեսական, սա մեր կառավարության ծրագիրն է, սա մեր ով ղեկավարելու է, արդեն հայտարարել ենք, որը ղեկավարելու է Հրանտ Բագրատյանի կողմից, նա մեր վարչապետի թեկնածուն է, և ես վստահ եմ և հավաստիացնում եմ, որ մենք կարող ենք դա իրագործել և հաղթանակը մերն է լինելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Ցավում եմ, որ պարոն Փոստանջյանը այստեղ արդեն այստեղ չէ, ուզում եմ հիշեցնել վերջինիս, որ մենեջմենթի տեսանկյունից ժամանակային չափորոշիչը մենեջմենթ կատարողի կամ տվյալ դեպքում քաղաքական ուժի հաջողության հիմնական գրավականն է, այսինքն ինչ է նշանակում ժամանակային չափորոշիչ մենք չենք դնում, մենք հստակ դնում ենք ժամանակային չափորոշիչ և պնդում ենք, որ մեր 12 կետերը, որոնք ներառված են Օհանյան, Ռաֆի Օսկանյան քաղաքական դաշինքի ծրագրերի մեջ, դրանք իրականանալի են և 2 տարում այդ ամենը կարող է գլուխ գալ։ Շնորհակալ եմ։ Եվ վերջին հարցը յուրաքանչյուրիդ, որ կուզեիս ուղել և սրանով 2 րոպեի ընթացքում խնդրեմ պատասխանեք, որովհետև ինքը մեծ հարց չի, և սրանով ամփոփենք ու ավարտենք։ Ամեն դեպքում յուրաքանչյուր քաղաքական ուժ ունի այսպես պլան A և պլան B, հա, եթե կազմում է մեծամասնություն, ապա ամբողջությամբ իրականացնում է ծրագիրը կամ դնում է իր կառավարության հիմքում, եթե չի կազմում մեծամասնություն, գանք սրանց, հիմա մենք խոսեցինք նրա մասին, դուք ինչ կանեիք, եթե լինեք մեծամասնություն, հա, եթե չի կազմում մեծամասնություն, բայց ունի տեղ ազգային ժողովում, հա, չգիտեմ, 7 տեղ, 10 տեղ, կապ չունի, հա, ֆրակցիա ունի, ինչ է անելու, մինչև այսօրվա գոյություն ունեցող ընդդիմությունների նման շատերի, ես բոլորի մասին չեմ խոսում, բավարարվելու է միայն սուր քննադատությամբ ազգային ժողովի ամբիոնից, թե նախաձեռնությունների տեսքով է հանդես գալու, ինչ է անելու, իր ծրագիրը կյանքի կոչելու համար։ Խնդրեմ, յուրաքանչյուր դուք ցանկանա։ Ես ուզում եք մենք ներկայացրեցինք պլան B-ի պարագայում Օհանյան, Ռաֆի, Օսկանյան քաղաքական պլատֆորմը շարունակելու է հնարավորինս իր քաղաքական գործընկերների հետ իր կետերը իր գործելի դարձնել։ Երբ որ ասում են ընդդիմությունը ազգային ժողովում զբաղվում է միայն քննադատությամբ, երբեմն այդ ամենը սուր քննադատությամբ, իհարկե դա ամբողջական ընդդիմության գործառույթը չէ, ընդդիմությունը պետք է նախաձեռնող լինի, թե օրենսդրական, թե քաղաքական օրակարգի փոփոխության, և պլան B-ի դեպքում, որը մենք քիչ իրատեսական ենք համարում, մենք նախատեսում ենք ազգային ժողովում ծավալել ընդդիմադիր ամբողջական գործունեություն։ Շնորհակալ եմ, խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Բնականաբար դա շատ
ձեր կողմից տարբերակը ոչ ցանկալի պլանների մեջ է մտնում, բայց այնուամենայնիվ կարծում եմ դա կազդի ծրագրային դերույթների մեծ մասի շատ մեծ դժվարությամբ իրագործելու համար, իրագործելու, այսինքն ընդհանրապես, որովհետև իշխանություն ունեցող թևը, օրինակ մենք նկատում ենք, որ շատ դեպքերում դեմոկրատական սկզբունքներով եւ ազգի համար նպաստավոր օրենսդրական նախաձեռնությունները թեկուզ ընդդիմության կողմից եկող շատ հեշտությամբ տապալվում են։ Սա է բացական կողմերից մեկը, կարծում եմ։ Պլան B-ի շրջանակներում բնականաբար գործունեությունը կշարունակվի կրկին երկրի համար դրված խնդիրների լուծման ուղղությամբ նախաձեռնողականության, ակտիվ միջամտության եւ քայլերի միջոցով, բայց դրանց իրագործելության տոկոսի վերաբերյալ որոշակի առումով ես ինքս կարող եմ կասկածնել ունենալ, եթե պլան B տարբերակը, այսպես ասած, գործի։ Շնորհակալ եմ, քնդրեմ, պարոն Գորգիսյան։ Ինչպես գիտեք, վերջին 5 տարիների համար հարցում է վերջես իրականացվել հետազոտություն եւ մենք մեր երկու պատգամավորներից մեկը Էդմոն Մարոկյան ճանաչվել էր ամենաակտիվ պատգամավորը ազգային ժողովում եւ նրան շատ քիչ է զիջում նաեւ Նիկոլա Փաշինյան եւ մենք նույն ոճով շարունակելու ենք աշխատել եւ բարձրացած հարցերի քանակով եւ ներկայացված նախաձեռնությունների եւ ընտրական նախագծերի քանակով նրանք գերազանցում են գրեթե մի քանի ֆրակցիաների եւ մենք շարունակելու ենք նույն ձեւով աշխատել ամեն մեկս քանի հոգի կլինենք խորհրդարան։ Շնորհակալ եմ, խնդրեմ պարոն Պարսյան։ Շնորհակալ մի հատ նորից ասեք։ Այ հիմա միացվեց։ Հայաբական դաշնակցությունը իր 25 տարիների գործունեության ընթացքում ցույց է տվել, որ երբ ժողովրդերան վստահում է 1 քվեի չափով, ինքանում է 2 քվեի չափով։ Եվ մենք շարունակելու ենք այդ գործելավորջը, այդ ավանդույթը, եւ ժողովրդի քվեի ավել մենք կատարելու ենք աշխատանք։ Մեր 7 կետերը, երբ որ մենք հրապարակեցինք եւ փորձեցինք նաեւ այդ 7 կետերի շուրջ համախմբել մյուս քաղաքական ուժերին, շատերը չէին հավատում թերահավատությամբ այն մոտիկանում, բայց քաղաքական պրոցեսներ, ինչպես նաեւ ճիշտ քաղաքական պրոցեսների կազմակերպումը հնարավորություն տվեց դա իրականացնել։ Ներկայիս ընտրությունների ժամանակ հայաբական դաշնակցությունը ստանալով ժողովրդի քվեն կրկնակի անգամ կիրացնի դա եւ իր ծրագրային դրույթները զուտ ընտրությունով պայմանավորված չեն, այլ իր գաղափարախոսությամբ, իր ավանդույթներով եւ արժե համակարգով։ Խնդրեմ, պարոն Այզեն։ Մենք այն քաղաքական դերակատարն ենք, որը լրիվ այլ ճանապարհ է նախատեսում եւ կանխատեսում Հայաստանի զարգացման համար, ինչը տարբերվում է բոլոր քաղաքական ուժերի առաջարկներից, բոլորովին տարբեր է մերը։ Մենք վստահ ենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր ճիշտ ընտրությունը կատարելու է այս ընտրությունների ընթացքում եւ ճիշտ կողմնորոշման է գալու։ Ես չեմ ուզենա ձեր հարցին ուղիղ պատասխան տալ, ես կցանկանայի, որ այս ձեր հարցին պատասխաներ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, որը նման խնդրի առաջ է կանգնելու այս ընտրություններում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեզ քննարկմանը մասնակցելու համար, ուղղակի նաև տեղեկացնեմ, որ այս համանդրությանն է մեր լսարանին քաղաքական ուժերը, որոնք որ փոքրամասնություն կկազմեն ազգային ժողով, ունեն հարակվեներ իրականացնելու իրավունք, ունեն քննիչ հանձնաժողովներ կանչելու եւ ստեղծելու իրավունք եւ այլ եւ այլ։ Ամբողջական այսպես փաթեթ կա, որով որ կարող են օգտվել, ուրեմն փոքրամասնություն կազմած կամ ընդդիմություն ներկայացնող քաղաքական ուժերը խորհրդարանում։ Ամեն դեպքում դրա համար ես նաեւ ցանկանում որ մեր քաղաքացիները հետամուտ լինեն եւ իշխանության եւ ընդդիմության գործունեությանը ազգային ժողովում։ Ես ինձ մնում է տեղեկացնել, որ մեդիակենտրոնում տեղ ունեցավ քննարկում ինչ տնտեսական առաջարկներով են մասնակցում քաղաքական ուժերը ընտրություններին, եւ մեր բանախոսներն էին Վիլեն Խաչատրյանը, Վարդան Մոստանջյանը, Գևոր Գորգիսյանը, Անդրանիկ Գրիգորյանը, Նարեկ Այվազյանը եւ Սուրեն Պարսյանը։ Շնորհակալ եմ ձեզ քննարկմանը մասնակցելու համար, միջնորդ հանդիպում։